Մինչ ԱՄՆ-ի տարբեր քաղաքներում չեն դադարում վախահասակում ծնողների հետ, ԱՄՆ-ը ներգաղթած մոտ 800 000 անփաստաթուղթ երիտասարդների արտաքսման դեմ ուղղված բողոքի ցույցերը հանրապետական սենատոր Ջեֆ Ֆլեյքը այս շաբաթ փորձեց վերսկսել նրանց աշխատանքի և ուսուցման ժամանակավոր իրավունք շնորհելու հարցի քննարկումը։ Կան ուսուցիչներ, ուսանողներ և ամերիկյան բանակի զինծառայողներ, որոնք նախկինում գտնվում էին ԴԱԿ-ա ծրագրի պաշտպանության տակ։ Նրանք մեր ընկերներն ու գործընկերներն են, որոնք ներկայացնում են Ամերիկայի լավագույն գաղափարները, հենց այդ նպատակով եմ ես առաջարկում երկարաձգել ԴԱԿ-ա ծրագրի վերջնաժամկետը 3 տարով։ Հանրապետական սենատոր Ջեյմս Լենքֆորդը հանդես եկավ առարկություններով։ Եթե կոնգրեսը մեկ անգամ երկարաձգի ծրագրի ժամկետը, այդ կդառնա սովորություն։ Նմանատիպ մտնորդում խնդիրը կրկին ոչ մի լուծում չստացավ։ Սա բարդ քաղաքական հարց է հանրապետականների համար։ Կոնգրեսում հանրապետականների առաջնորդ Միչ Մքոննելը և խոսնակ Փոլ Ռայանը չեն ցանկանում ընդունել այս հարցի շուրջ իրենց ներկուսակցական պարակտումը։ Թեև հանրապետականները վերահսկում են կոնգրեսի երկու պալատները, ներգաղթի հարցում առայժմ նրանց չի հաջողվում ընդհանուր հայտարարի գալ դեմոկրատների հետ, ովքեր փորձում են ուղիներ փնտրել շուրջ 800 000 անփաստաթուղթ երիտասարդների աշխատելու, սովորելու և ներգաղթի կարգավիճակը մեկնմիշտ կարգավորելու ուղղությամբ։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։